Օրոս զուգան ձեզնոց ատրոմտեց միտքեր կա, որ ես ամեն չոր կատարում եմ սահմանների, չի շանքում, որ մեր բանակայքները անկարովական մել սպաները դեզ անկարովան այլ, այլոգա դա կատարուման նրա համար, որ մծույի զիվորական դրություն և հետազեքվին ընտությունները, տենց վերսը դուք կնարկում եք ձեր մոտ։ Ինեք վերսանները տարբեր կարող է լինել, բայց ես կարծում եմ, որ ես ընտրությունները արդեն պրոբլեմ են ստեղծում, իրենք իրենցով պրոբլեմ են ստեղծում, որովհետև քանի դեռ ընտրություն է, քանի որ քանի դեռ հստակություն չկա, ադրբեջանը մեծ գայթակղություն է, բայց չես կարող այդ ընտրություններից հրաժարվել, որովհետև դա նշանակում է ոչ միայն չես ունենա նորմալ իշխանություն, այլ չես ունենա անգամ հեռանկար նորմալ իշխանություն ստեղծել։ Այնպես որ այլ ընտրանք չեմ տեսնում ստեղծված իրավիճակին, քան գնալ ավարտել այս ընտրական գործընթացը։